Ամենայն հայոց կաթողիկոսը Մարիաթոր Սուրբ Էջմիածնում ընդունեց հայոց արևմտյան և արևելյան թեմերից եկած ուխտավորներին։ Ամերիկյան մայրցամաքից երկու խումբեր եկել՝ Կալիֆորնիայից և Միչիգանից։ Արևելյան թեմի խումբը ներկայացրեց Ժակլին Մելքոնյան Էլ Շամասը։ Տարբեր մասնագիտությունների և տարիքի մարդիկ են խմբում, եկել են երեխաների և թորների հետ։ Դեթրոյթից են, հայկական Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցու ծխից։ Տիկին Ժակլինը 10-րդ տարին է խմբեր է առաջնորդում հայրենիք, ամեն անգամ բարեգործական ծրագիր են ունենում։ We are here with Fuller Center for Housing, Armenia. Մենք այստեղ ենք Fuller տնաշինական ծրագրի կապակցությամբ։ Եկել ենք տուն կառուցելու։ Մեր խմբում 16 մարդ կա։ 10-րդ տարին է, որ Հայաստան եմ գալիս և խմբեր եմ բերում։ Մենք օգնում ենք մեր երիտասարդներին, սա մեր երկիրն էլ է, մենք այդպես ենք ուզում մասնակից լինել։ Մի ձեռք ունենք, որ մեզ համար է, մյուսն էլ ուրիշներին օգնելու համար է։ Դա է մեր առաքելությունը Հայաստանում, օգնել մեր հայրենակից քույրերին և եղբայրներին։ Հայոց արևմտյան թեմից նույնպես ընտանիքներով էին ուխտի եկել Մայրաթոր, Լոս Անջելեսից են, ընտանիքների մի մասն առաջին անգամ է հայրենիքում, մի մասն էլ արդեն երկրորդ։ Վեհապարին խումբը ներկայացրեց Դերիկ Ղուկասյանը, նա Լոս Անջելեսի Արարատ կոչվող հաստատության տնորենն է։ Արարատ տունը տարեցների խնամքի կենտրոն է, պատմեց տնորենը։ Կառուցվել է շուրջ 70 տարի առաջ, հայ տատիկների ու պապիկների համար յուրահատուկ հայկական միջավայր է։ Լոս Անջելեսում դեռ ապրում են հաստատության հիմնադիրներն ու նրանց շարանքները։ Ուխտավորները հայկական Սուրբ Պետրոս եկեղեցու ծխից են։ Although our families have been very close to the church, Թեպետ մեր ընտանիքները շատ կապված են եկեղեցուն, բայց Հայաստան գալը կարծես մեր հավատքի վերածնունդը լինի։ Լինել այստեղ, տեսնել հայրենիքը, գալ Մայրաթոր, սա մի անմոռանալի կենսափորձ է ինչպես մեր, այնպես էլ մեր երեխաների համար։ Մեր խմբում ավակներ կան, նաև երեխաներ ու դեռահասներ։ Մեծ երջանկություն է վեհապարի ընդունելության արժանանալը, այցելել մայր տաճար։ Հենց այս առավոտ այցելել ենք հայոց ցեղասպանության հուշահամալիր և թանգարան ու գիտակցեցինք մեր ազգի ձգտումը, չնայած կրաստառապանքին, լինել ուժեղ ու համերաշխ, ունենալ զորեղ եկեղեցի, իսկապես երջանիկ ենք այդ ամենի մասը լինել։ Վեհապար հայրապետը գոհունակությամբ նշեց և կարևորեց այն փաստը, որ ծնողները հայրենիք են բերում զավակներին, ստեղծում անմիջական կապ նրանց հայկական ինքնության հետ։ Այստեղ նրանք տեսնում են հայրենի հողն ու երկրի ապագան կերտող մարդկանց, տեսնելով կապրեն այդ ոգով և տպավորությամբ, շեշտեց հայրապետը։ Հայոց արևելյան և արևմտյան թեմերի ուխտավորները շրջեցին Մայրաթորում և ներկա եղան պատարագին։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։